ՀԱՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Պատրանից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ, ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ։ Ողորմելի եւ ճղճիմ, այսպես են նկարագրում փորձագետները Փաշինյանի այս հայտարարություններն ու կեցվածքը ազգային ժողովում։ Ռետորական հարց է հնչում, իսկ Թուրքիան 44-օրյա պատերազմում չի աջակցել, չի շնորհավորել կամ ուրախացել Ադրբեջանի այսպես կոչված հաղթանակով։ Նույն անդրանը չմոռանանք, 1 տարի առաջ գնացել էր եւ Անկարա Էրդողանի հրավերքով, չէ՞, ոչ մի կերպով Էրդողանին չեն կարող ասել, որ ինքը Արցախյան պատերազմի ժամանակ քեզօք դիրք է բռնում։ Հստակ է, որ աջակցում էր, ուրախանում էր հաղթանակներով, որ ադրբեջանական կողմի մասնակցել կնքում է Շուշի հայտնի պակտը Ադրբեջանի հետ եւ այլն եւ այլ։ Թող Բելոռուսի նախագահը հայ ժողովրդից ներողություն խնդրի, պահանջել է Փաշինյանը, իսկ Փաշինյանի արժանապատիվ ղեկավարի կերպարում ներկայանալը մասնագետների մոտ ծիծաղի առաջացնում։ Հիշեցնում են, 1 տարի առաջ էր, որ Ադրբեջանի սատարող Թուրքիայի ղեկավարի երթմնակալությանն էր մասնակցում։ Այդ ժամանակ արժանապատվության հարց չկար։ Դուրս կգանք, այդ դրանով է վախեցնում եք։ Լավ ենք անում, մենք կորոշենք, երբ դուրս գանք, ասում ենք։ ԵԱԿ-ը Մինսկի խումբը որպես այդպիսին դե ֆակտո գոյություն չունի։ Մի քանի օր առաջ էլ Ալիևն էր հայտարարել ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարման անհրաժեշտության մասին, ասում էր, դրա գոյությունն այլևս անիմաստ է, քանի որ չկա Արցախի հարց։ Քաղաքագետ Ստեփան Հասանջալալյանը նշում է, Մինսկի խումբը նախատեսված է եղել Արցախը ադրբեջանական հարցի կարգավորման համար եւ այն միակ կառույցն է, որ ճանաչվել է միջազգային հանրության կողմից։ Եվրոպական խորհրդարանը իր 2022 թվականի փետրվարի 17-ին եւ նույն թվականի հունիսի 8-ին ընդունած բանաձևերով Ադրբեջան-Արցախյան հակամարտության վերաբերյալ մասնավորաբար արձանագրել է, առաջին, որ Լեռնային Ղարաբաղը վիճելի տարածք է, եւ երկրորդ, ԵԱՀԿ Մինսկի խումբը մնում է այս հակամարտության կարգավորման միակ միջազգայնորեն ճանաչված ձևաչափը տարածքային ամբողջականության ուժիչ կիրառման, ինքնորոշման եւ հավասար իրավունքների եւ հակամարտությունների խաղաղ կարգավորման սկզբունքների հիման վրա եւ կոչ է արել ԵԱՀԿ Մինսկի խմբին արագ վերադառնալ իր միջնորդական դերին։ Ինչպես փորձագետն է պնդում, սա միջազգային հանրության դիրքորոշումն է այդ կառույցի վերաբերյալ, այսինքն միջազգային հանրությունը չի ճանաչում Ադրբեջանի կողմից Արցախի հանրապետության օկուպացիան։ Ըստ միջազգային հանրության, Ադրբեջան-Արցախյան հակամարտությունը պետք է կարգավորվի միջազգային իրավունքի 10 հանրահայտ սկզբունքներից 4-ի համաձայն, այն է՝ ուժիչ կիրառման, հակամարտությունների խաղաղ կարգավորման, ազգերի ինքնորոշման եւ տարածքային ամբողջականության։ Հետևաբար, Հայաստանի հանրապետությունը որևէ պարագայում չպետք է գնա Ադրբեջան-Արցախյան հակամարտության կարգավորման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի լուսարման ճանապարհով։ Արմեն Մամվելյանն էլ պնդում է, որ ՀԱՊԿ-ից հրաժարվելու Փաշինյանի նկարտումները նկատվել են այն ժամանակ, երբ ձերբակալվեց ՀԱՊԿ քարտուղար Յուրի Խաչատուրովը, այսպես կոչված արժանապատիվ ղեկավարի կերպարում ներկայացող Նիկոլ Փաշինյանը երեք եւս մեկ անգամ անդրադարձավ Արցախին։ Ընդունեց, մեղավոր է, որ դեռ սկզբից չի ասել, որ պատրաստվում է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում։ Սադամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։